Հունիսի 4-ի վերջին ժամերն են, օրվա գլխավոր թողարկումն է երկին այսօրի։ Պարետատունը քննարկում է համաճարակով պայմանավորված իրավիճակի կարգավորման մի քանի սցենար, նաև քննարկվում է այդ սցենարների տնտեսական հնարավոր հետևանքներն ու տնտեսական հնարավոր բեռը։ Այդ մասին պարետատանիստից հետո ճեպազրույցում նշել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Անդրադառնալով սահմանափակումներին վերադառնալու հնարավորությանը։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը նոր տվյալներ է հրապարակել, բուժ հաստատություններում բժիշկների հսկողության ներքո է 418 ծանր և 81 ծայրահեղ ծանր վիճակում գտնվող վարակակիր։ Մահացել է 33 տարեկան մի քաղաքացի, որն ունեցել է քրոնիկական հիվանդություններ, մահվան պատճառը եղել է բարդացված անամնեզը։ Եթե նայենք մեր շուրջ բոլորը, ես ինքս դա հաճախ անում եմ, մենք չենք գտնի որևէ ընտանիք, որտեղ չլինի տարեց մեր քաղաքացիներից որևէ մեկը։ Մենք գրեթե չենք գտնի որևէ ընտանիք, որտեղ չլինի քրոնիկական հիվանդությունով քաղաքացի, իսկ քրոնիկական հիվանդությունները հաճախ են նշում շաքարային դիաբետ, զարկերակային երկչնշում, սրտի իշեմիկ հիվանդություն, երկհաշություն, թոքերի օբստրուկտիվ հիվանդություններ, քաղցկեղ։ Եվ այդ մեր բոլոր քաղաքացիները ուղիղ թիրախի, եթե ուրիշ տերմինաբանություն օգտագործեմ, մի քիչ պատերազմական, թիրախի տակ են կորոնավիրուսային հիվանդության։ Եվ մեր ցանկացածիս վարքագիծը փողոցում վարչապետի նշած ձեռքով վարվելիս, ողջագուրվելիս, իրա շատ մոտ հեռավորության վրա երբեմն առանց դիմակ հարաբերվելիս, պետք է միշտ տանի դեպի մեզ տուն, մեր հարազատների տներ, մեր ընտանիքներ, որտեղ այդ նման քաղաքացիներ են ապրում, մեր հարազատներն են ապրում։ Մեր երկրում կորոնավիրուսով առաքվածության դեպքերի թվի 1 օրյա աճը դարձյալ ռեկորդային է, այն այս անգամ նույնիսկ գրեթե հասել է 700-ի։ Նախորդին արված տեստավորումների արդյունքում մեր երկրում հաստատվել է կորոնավիրուսով առաքվածության 697 նոր դեպք։ Կորոնավիրուսի առաջացրած հետևանքով նախորդին արձանագրվել է 6 մահ, եւս 9 քաղաքացիներ, ովքեր կորոնավիրուսով առաքված են եղել, մահացել են այլ հիվանդություններից։ Այդպիսով հաշվի առնելով նախորդ օրը վարակման հաստատված եւս 697 դեպքը, Հայաստանում կորոնավիրուսով վարակման ընդգծում եմ հենց հաստատված դեպքերի ընդհանուր քանակը հասել է 11221-ի։ Հիմնական թվերից 2-ի տարբերությունն է մտահոգիչ, օրական գրանցվող առողջացումների թիվն է ակնհայտորեն ավելի դանդաղ աճում, քան վարակվածներին է։ Համաճարակային վիճակն ավելի է վատանում, փաստել է վարչապետը դեռ առավոտյան ժամերին Facebook-յան տեսաեթերով դիմելով քաղաքացիներին։ Նա նշել է, որ այս պահին կան հիվանդներ, ովքեր հոսպիտալացման կարիք ունեն, սակայն չեն կարողանում հոսպիտալացվել։ Հիվանդների 75%-ը հիվանդությունը տանում է անախտանիշ, սակայն մնացած 25%-ն ինտենսիվ թերապիայի կարիք ունի։ Հիմա մենք եկել ենք այս եզրին ենք հասել։ Այս եզրին ենք հասել եւ մեր առողջապահական համակարգը ճկրում է արդեն։ Եվ հիմա ասիմպտոմներին մենք պետքա բաժանենք երկու խմբի։ Ասիմպտոմներ, ովքեր գիտեն, որ իրանք հիվանդ են, եւ ասիմպտոմներ, ովքեր չգիտեն, որ իրանք հիվանդ են։ Ես օրինակ ոնց եմ իմացել, ես ոչ մի ախտանշան չեմ ունեցել։ Ես պարզապես, որ միջոցառում կար, պետքա զինվորների հետ մեզ շփվեի, ու չէ, նախ ես պրոֆիլակտիկ ինչքան 15 օրը մեկ տեստ եմ հանձնում։ Եվ այդ այցից առաջ ուղղակի պրոֆիլակտիկ իմ օրներ պետք է այդ լիներ, հանձնեցի եւ պարզպես դրական է տեստի արդյունքը։ Եվ ես հիմա իմանալով, որ վարակված եմ, ուրիշներն էլ իմանալով, որ վարակված են, ինձ շփումները այնքան սահմանափակված է, որ ես հիմա համոզված եմ, որ ուրիշ մարդու չեմ վարակի, որովհետև ես գիտեմ, ինքն էլ գիտի, եւ բոլոր կանխարգելիչ միջոցառումներ ձեռնարկում են։ Բայց հիմա այսօր երկրում կա մոտավորապես 20,000 իմ նման մարդ, որոնք չգիտեն, որ իրենք հիվանդ են։ Չգիտեն, իրանք էլ չգիտեն, իրան շրջապատի մարդիկ էլ չգիտեն։ Եվ այստեղից է այդ 20,000 մարդը, որը ինքն էլ չգիտի, ոչ մեկ էլ չգիտի, իրանք են դառնում վարակի հիմնական տարածողները, որտեղ են
Այդ մարդիկ հասարակական տրանսպորտի մեջ են, աշխատանքի վայրում են, սրճարանում են, փողոցում են քայլում։ Եվ որպեսզի այս վարակի այսպիսի տարածումը տեղի չունենա, շատ կարևոր է, որ մենք բոլորիս, առանց բացառության, բոլորիս վերաբերվենք որպես վարակակիր, բոլորիս, և բոլորիս հետ բոլոր տեղերում շփումների ընթացքում կիրառենք կանխարգելիչ միջոցներ, դա հակահամաճարակային կանոնների պահպանումն է։ Ամենուր, ում տեսնում եք դուք, մենք բոլորս իրար պետքա վերաբերվենք որպես պոտենցիալ վարակակրի, որովհետև մենք վստահաբար գիտենք, որ երկրում առնվազն 25 հնարավոր է 30,000 իմ նման ասիմպտոմ հիվանդներ կան, այն տարբերությամբ, որ իրանք չգիտեն, որ իրանք հիվանդ են։ Եվ գիտեք, որ այսօրվանից դիմակ կրելը պարտադիր է, ամենուր, տնից դուրս ամենուր պարտադիր է։ Վարչապետը, կառավարության հերթական նիստը հեռավար էր վարում, այս նիստում էլ երկրի առողջապահության ոլորտի գլխավոր պատասխանատուն նշել է, որ դարձյալ վարակման մեծաթիվ դեպքեր են արձանագրվում արտադրական ձեռնարկություններում։ Փաստացի 2 մարտի սկզբին արձանագրված օջախներից մեկի պատճառով է, որ վարակը շատ արագ տարածվեց երկրում կրկին արտադրամասից, և փաստացի հիմա հնարավոր է նմանատիպ էլի սցենար ունենանք, ու դրա համար շատ կարևոր է հենց արտադրական ձեռնարկություններում բոլոր կանոնների պահպանումը, սկսած աշխատակիցների գործի վայր ժամանելուց, աշխատանքի վայրում բոլոր կանոնները նույնիսկ մինչև տուն գնալը։ Շատ կարևոր է, որ թվերի էական անկում արձանագրենք, որպեսզի կարողանանք այդ պրոցեսը, ինչպես մինչ օրս արել ենք, այսինքն որևէ մեկին չենք թողել առանց բուժօգնության, շարունակենք հենց այդպես։ Հակառակ պարագայում շատ դժվար է լինելու այդ ամենը ապահովել, ու կարծում եմ, որ մեր գործողությունները պետք է հենց սրանից բխեն, հիմնականում սրանից բխեն։ Կրկին ուզում եմ բոլորիս ոչ անել, որ մենք պահպանենք հակահամաճարակային կանոնները, և դա է ճանապարհը, որովհետև մենք պետք է մեզնից է կախված, մեր վարքագծից է կախված, թե արդյոք առողջապահական համակարգը կարողանա տանել այն բեռը, որը մենք դնում ենք նրա վրա։ Մեր խնդիրն է մեր վարքագծով, անհատական վարքագծով թեթևացնել առողջապահական համակարգի բեռը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ հասկանում է դիմակների պարտադիր լինելը սոցիալական բեռ է քաղաքացիների համար։ Նա հայտարարել է, որ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը վարույթ է հարուցել, և որոշակի քայլերի արդյունքում դիմակների գների որոշակի անկում է գրանցվել, և կա հույս, որ ավելի կիջնի։ Վարակի տարածման առումով համեմատաբար բարվոք իրավիճակ է մեր երկրորդ հանրապետությունում, Արցախում կորոնավիրուսային հիվանդությունից ապակինվածների թիվը ավելացել է 2-ով ընդհանուր առմամբ, մինչ այսօր հաստատվել է 28 քաղաքացու առողջացում։ Արցախում հաստատվել էր վարակման 57 դեպք ընդհանուր առմամբ, թեստավորվել է 1022 մարդ, կա 97 մեկուսացված։ Արցախում մահվան դեպքեր չեն գրանցվել։ Այդտեղ էլ արտակարգ իրավիճակի ռեժիմը ուժի մեջ է մինչև հունիսի 11-ը։ Ազգային ժողովի ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի անդամները տեսակապով զրուցել են Արցախի նախկին նախագահ Բակո Սահակյանի հետ։ Հանձնաժողովի նախագահը հայտնել է, որ իրենք իրենց հուզող բոլոր հարցերը տվել են Արցախի նախագահին և ստացել պատասխաններ։ Այսօր ավարտվել է այս քննիչ հանձնաժողովի գործունեության ժամկետը։ Անդրադառնալով ապրիլյան պատերազմի ժամանակ սպառազինության խնդրին, Անդրանիկ Քոչարյանն ասել է, որ պաշտպանության բանակը դիրքերում սպառազինության խնդիր չի ունեցել, նաև առելիքի և սննդի։ Մենք ամառը չենք հանգստանալու, նախ մենք ունենք հիմնական բանը, բայց մենք ազգային ժողովի նախագահին կներկայացնենք եզրակացությունը, ափսոսում ենք, որ այնտեղ գաղտնի նյութերը հսկայական ծավալ են, բայց հասարակությանը ներկայացնելու
Վերջին հաշվով սա էլ ես հասարակության ինչ-որ փոքրիկ հաշվետվություն տվեցի, բայց ամբողջական հաշվետվություն ես կտամ այն ժամանակ, երբ որ արդեն փաստաթուղթը այսպես կներկայացնեմ եւ կասեմ, ներող կլինեք, այսքանը այս գաղտնության ուրեմն պահանջներին պետք է բավարարի, այսքանը սրան, բայց որ մենք ծավալուն աշխատանք ենք արել եւ կարող եք վստահաբար նշել, ոչ միայն 100 ժամից ավել տեսագրություններ, դա արխիվային հսկայական նյութ է։ Լավ կլիներ սարվածները 16 թվականի ապրիլի 6-ից 7-ից հետո բարքին շնորհանալ են, բայց դա մեզ հաջողվեց անել, հիմնական պաշտոնյաների հետ տվեցինք հարցեր, իսկ այդ հարցեր տալու համար մենք ուսումնասիրել ենք հսկայական նյութեր։ Արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանը մեկնաբանել է ադրբեջանական իշխանական տարբեր օղակների ռազմատենչ հայտարարությունները։ Նա նշել է, թե տպավորություն է ստեղծվում, որ Ադրբեջանի ղեկավարությունը փորձում է գերազանցել իր նախկին հակահայկական հայտարարությունները, ինչը տասնամյակների ընթացքում հետևողական հակահայկական դիսկուրսի պայմաններում հեշտ գործ չէ։ Այդուհանդերձ, ինչքան էլ որ հայերի դեմ ատելության քարոզը եւ պատերազմի սպառնալիքը միտված լինեն ներքին լսարանին, նման հայտարարությունները լրջորեն վնասում են խաղաղ գործընթացին եւ մատնանշում, որ ոչ թե Ադրբեջանի ժողովուրդը, այլ Ադրբեջանի բարձրագույն ղեկավարությունը պատրաստ չէ խաղաղության։ Աննա Նաղդալյանն ընդգծել է, որ Ադրբեջանի ղեկավարության հակահայկական գործողությունները արդեն ստացել են իրենց իրավական գնահատականը միջազգային ատյաններից։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի Մուկուչյանը եւ Մինասյանը դեմ Ադրբեջանի եւ Հունգարիայի գործով դատավճիռը դատապարտել է ադրբեջանական պետության ռասիստական քաղաքականությունը, որը արտահայտվել էր մարդասպան Ռամիլ Սաֆարովին ներելու, ազատ արձակելու եւ պարգեւատրելու գործողություններով։ Ուստի հայ ատիացությունը որպես ներքին համախմբման եւ իշխանության լեգիտիմության հիմնական աղբյուր դիտարկող Ադրբեջանի ներկայիս իշխանությունը սպառնալիք է ոչ միայն Արցախի, Հայաստանի եւ ամբողջ հայ ժողովրդի, այլեւ տարածաշրջանային խաղաղության եւ անվտանգության համար, ասվում է հայտարարության մեջ։ Արցախի եւ Հայաստանի անվտանգային համակարգը բավարար համալիր եւ կայուն է արդյունավետորեն հասեագրելու եւ հակադարձելու նման սպառնալիքները, նշել է արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակը։ Անակնկալ հրաժարական Հայաստանի կառավարությունում պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանը պաշտոնապես հաստատել է տեղեկությունը, թե հեռանում է Նիկոլ Փաշինյանի ղեկավարած նախարարական կաբինետից։ Իր Facebook-յան էջում նա գրառել է, թե մամուլում շրջանառվող լուրերը փարատելու նպատակով ցանկանում է տեղեկացնել, որ վարչապետին է ներկայացրել աշխատանքից ազատման դիմում։ Շնորհակալություն է հայտնում բոլորին արդյունավետ եւ արգասաբեր համագործակցության, նաեւ վարչապետ Նիկոլ Փաշինյանին ավելի քան 2 տարի այս պատասխանատու պաշտոնն իրեն վստահելու համար։ Դավիթ Անանյանի կարճ գրառման մեջ չկա որևիցե բառ հրաժարականի պատճառների մասին։ Կառավարությունում Դավիթ Անանյանը զբաղեցնում էր ամենապատասխանատու պաշտոններից մեկը։ Վերջին շրջանում պետեկամուտների կոմիտեն եւ դրան մաս կազմող մաքսային ծառայությունը ուշադրության կենտրոնում էին հայտնվել Հայաստանից Ռուսաստան մաքսանային սիգարետների մեծ ծավալի խմբականակների կալանքի մասին լուրերի պատճառով։ Մաքսանենք ծխախոտի մեծ ծավալի խմբականակների եւ դրանց Ռուսաստանում կալանքի մասին էլ բարձրաձայնած Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան եւ Հանրապետության երրորդ նախագահ Սեր Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանին կալանավորելու որոշումը վերաքնիչ դատարանը վերացրել է։ Այդ մասին Facebook-յան իր էջում հայտնել է Մինասյանի պաշտպան Միրյան Պողոսյանը։ Երկրի քաղաքական իշխանությունները չեն համակերպվի այս վիճակի հետ եւ օրերի ընթացքում Միքայել Մինասյանին կառաջադրեն մեկ այլ, բայց նույնքան անհիմն եւ ապօրինի մեղադրանք դատարան ներկայացնելով Միքայել Մինասյանին կալանավորելու վերաբերյալ նոր միջնորդություն գրել է Մինասյանի պաշտպանը։ Այսօր խորհրդարանի նիստում քննարկվել է հակաճգնաժամային մի նախաձեռնություն այն քաղաքացիներին վերաբերող, որոնք այս ամիսների ընթացքում ինչ որ ժամանակով մեկուսացվել են համավարակի հետևանքով։ Սակայն այսպիսի օրենքի նախագծի ընդունումը յուրահատուկ ընթացք է ունեցել։ Բոլորս էլ հասկանում ենք, առաջի օրը պատգամավոր չենք, որ սա ջրելու կներ եք այդ կոպիտ բարի համար, ջրելու տարբերակ է։ Ինչու ես հասկանում եմ, որտեվ այո, դուք ճիշտ եք, պան փոխնախարար, որտեվ
Այնպիսի բարձի թողի վիճակ է, որտեղ ոչ մեկս չգիտենք վաղը, ինչ թվեր մենք ունենանք մեկուսացվածների եւ ինքնամեկուսացվածների, բայց ինչ թիվեր ունենանք, հարգելի պարոն փոխնախարար կառավարության ներկայացուցիչ, պետությունը պարտավոր է այդ մարդկանց մասին հոգ տանելու։ Երեք առաջին ընթերցմամբ ընդունվեց իմ քայլախմբակցության падգամավոր Նարեկ Զեյնալյանի հեղինակած նախագիծը, որով առաջարկվում է նպաստ տրամադրել համավարակի պատճառով մեկուսացված այն քաղաքացիներին, որոնք ըստ էության չեն կարողացել եկամուտ ստանալ։ Սակայն այսօր արդեն նախագծի հեղինակը հորդորեց կողմ չքվյարկել, պատճառաբանելով ժամանակի անհրաժեշտ որոշակի հաշվարկներ կատարելու համար։ Հիմա հասկանում եմ, որ առաջին ընթերցումից հետո խնդիր առաջացել է, չի ընդունվելու այդ նախագիծը, մենք երեք լավ ուղերձ ենք տվել այդ մարդկանց, և հիմա չի ընդունվելու։ Ինչն է պատճառը, դրա քաղաքական հիմնավորումն եմ ուզում իմանալ, չեք կարողացել գալ համաձայնության, այսինքն խորհրդանական մեծամասնությունը չի կարողացել համոզի կառավարությանը, որ այս նախագիծը կարևոր է, անհրաժեշտ է և հիմա է պետք ընդունել։ Այս ամբիոնից կառավարության ներկայացուցիչները ամենաբարձր մակարդակով ասել են՝ փողի խնդիր մենք չունենք։ Հիմա նախ ես ինձ համար հասկանալի չէ, թե ինչու կառավարության հետ, ձեր կառավարության հետ, մեր կառավարության հետ, խորհրդանական մեծամասնության կառավարության հետ այս հարցը միջև այստեղ գալը չեք քննարկել, չեք եկել համաձայնության։ Ընդդիմադիր խմբակցության ղեկավարները նշեցին՝ միանշանակ կողմ են քվեարկելու նախագծին։ Ինչ են անում այսօրվա մեր ընդդիմադիրները, փոխարենը, որ մեր հետ միասին խրամատ փորեն, պահանջում են Արսեն Թորոսյանի հրաժարականը կամ այս կամ այն պաշտոնյայի հրաժարականը, ինչը ինձ համար գոնեթե անընդունելի է։ Այսօրվա իրավիճակը թողած իշխանությունը ինչ անում։ Իրավիճակը թողած իշխանությունը ընդդիմության մասին է խոսում։ Ժողովուրդ ընդդիմության մասին ինչ կա այդքան խոսալու։ Հիմա ամեն ինչ արվելա ձեր ասասներով, ձեր պլանով իրականացվելա հակաճգնաժամային պայքար։ Հիմա այն ինչ որ կա, ձեր ասասներով է արվել։ Հիմա ինչ եք ուզում ընդդիմությունից։ Ո՞վ եկավ ընդդիմությունից խոսած։ Ո՞վ եկավ ընդդիմությունից, ինչ կա ընդդիմության հետ, ինչ կա։ Ունենք շատ վատ վիճակ, վատ տվյալներ, վատ իրավիճակ կա։ Պատգամավոր Նաիրա Զորաբյանը նաև հայտարարեց, որ միանում է ազգային ժողովի հատուկ նիստ հրավիրելու կոչին։ Հիշեցնեմ, երեք հոյդա Հայաստանի Գերագույն Մարմինը հանդես էր եկել հայտարարությամբ, պահանջելով հատուկ նիստ, օրակարգում ունենալով միայն համավարակով ստեղծված երկրի կացության քննարկումը։ Ըստ հոյդայի, երկիրը կանգնած է դժվարին մարտահրավերների առաջ և իբրև առաջնային մանդատ ունեցող քաղաքական մարմին ազգային ժողովը անմիջական պատասխանատվություն է կրում ստեղծված իրավիճակի համար։ Միանում եմ իմ բոլոր ընկերներին, ովքեր կարծում են, որ ժամանակն է հրավիրել հատուկ նիստ, և պիտի հասկանանք, այդ COVID-19-ի հիմնադրամի գումարները, որ նաև մեզանից բոլորից և բոլորից այդ գումարները գնում է այդտեղ, ինչի վրա են ծախսվել, կա փակ նիստ անելու անհրաժեշտություն, այստեղ հրավիրելու պարետին, առողջապահության նախարարին, ոստիկանապետին, և մենք այդ նախաձեռնությամբ հանդես ենք գալու։ Որքան վնասակար է անդրդությունը, եռակի ավելի վնասակար է գույների անհարքի խտացումը, հայտարարեց խորհրդարանի նախագահ և ընդգծեց. Իշխանությունը քանիցս ասել է, որ ստեղծված իրավիճակում ամենամեծ պատասխանատվությունն իր վրա է, և իրենք չեն փախչում այդ պատասխանատվությունից։ Այո, կգա պատասխան տալու ժամանակը, և ես վստահ եմ, կառավարություն հանդես կգա մանրամասն զեկույցով Տիկին Զորաբյան, թե այդ հիմնադրամի կամ այդ բյուջետային տվող նախատեսված ծախսերից որ դրամը ինչի վրա է ծախսվել։ Այդ պատասխան տալու ժամանակն էլ է գալու, ոչ մեկ չի փախե պատասխանատվությունից։ Կողմ 27-82 ձեռնպահ 0։ Ազգային ժողովը չընդունեց մեկուսացված քաղաքացիների նպաստ տրամադրելու նախագիծը, այն ուղարկվեց գրավոր առաջարկությունների ստացման փուլ։ Ալինա Սիմոնյան, Երկիրն Այսօր։ Թողարկման այս հատվածում էլ մեր գործընկեր Գեղամ Մանուկյանի անկեղծ ասած խորագրի րոպեներն են։ Շնորհակալություն Դավիթ, բարի երեկո։ Այսօր արդեն երկրում ստեղծված վիճակի համար մեղավորների փնտրտուքում անպատասխանատու քաղաքացիներից անկարգապահ հասարակությունից հեզասահ թիրախը տեղափոխվեց ընդդիմություն։ Դեպի բոլոր այն մարդիկ, քաղաքական, հասարակական շրջանակները, որոնք քննադատում են իշխանություններին այս վիճակի համար։ Իհարկե այդ շրջանակները միայն դատարկ քննադատությամբ չէ, որ հանդես են եկել, այլ նաև գործնական առաջարկներով, մտահոգություններով իշխանություններին այս դժվարին պայքարում աջակցելու պատրաստակամություն են հայտնել։ Այս օրերին երկու տարբեր ելակետներից հնչումը մի կողմ թողնել բոլոր տարաձայնություններն ու իշխանության շուրջ համախմբվելով այդ վիճակը հաղթահարելու կոչը։ Առանձնացնեմ այդ զույգ ելակետերը։
մեկն այսօր կարմիր գծով անցնում էր խորհրդարանում, թե երկրում լուրջ վիճակ է, իսկ ընդդիմությունը շահարկումներով է զբաղված, թե իշխանությունը ջանում է այս վիճակից դուրս գալ, իսկ քննադատները միայն խոսում են, կամ ինչպես ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց իմ քայլը խմբակցության պատգամավոր Նիկոլ Փաշինյանի աներորդի Հրաչ Հակոբյանը, իրենց հետ խրամատ փորելու փոխարեն պահանջում են առողջապահության նախարարի հրաժարականը։ Պատգամավորը պատահական չէր, որ համեմատության համար օրինակը հենց խրամատը բերեց։ Իմ քայլի քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների համար այլևս դարձել է, երբ մտանք Բեռլին, հայտնի հուշ նմանվող պարտադիր հիշատակումը, թե ինչպես այսօր ասաց Հրաչ Հակոբյանը իր խոսքերով 2016 թվականին ապրիլյան պատերազմից հետո և ընթացքում, ապրիլյանի ընթացքը ապրիլի 2-ից մինչև 4-5 շրջան է, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընդդիմադիր կուսակցություն էր և շատ ավելի սկզբունքային, քան այսօրվա որոշ ընդդիմադիրներ, գնաց Մարտակերտ և մոտ մեկ ամիս խրամատ փողեց։ Սա Հրաչ Հակոբյանի խոսքեր են։ Իհարկե 2016-ի մայիսին արդեն այդ խրամատ փորելը երբեմն մարտական գործողությունների մասնակցելու պես է ասվում, բայց այդուհանդերձ այս համեմատականով այսօր շատ իշխանական պատգամավորներ քննադատեցին ընդդիմությանը։ Այս օրերին խորհրդարանից դուրս նաև Սփյուռքի մեր համայնքներում հնչում է մեկ այլ տեսակետ, ուրիշ ելակետով, բայց նույն նպատակով, իշխանության հիմա պետք չէ քննադատել, պետք է աջակցել, միայն զորակցել, ձեռք մեկնել, քանի որ համավարակը վտանգում է մեր երկիրը։ Հատկանշական է, որ երկու դեպքում էլ այս վիճակը համեմատում են պատերազմական վիճակի հետ, ու կոչն էլ նույն ազգային ժողովի ամբիոնից հնչեցրածն է, թե եկեք խրամատ փորելու։ Այդ ձևակերպամ, թե բոլորը սանխտիր իշխանամետ, թե ընդդիմադիր Նիկոլա Պաշ, թե Նիկոլատյատ, պետք է գոտեպնդենք ընդհանուր պատերազմի դեմ, ընդդեմ համավարակի պատճառած և պատճառելիք վնասների վերացման։ Ցանկացած գիտակից մարդու համար հասկանալի, ընդունելի, ողջունելի կարող է լինել այս կոչը, եթե չպարզվի այս պատերազմական վիճակի ընդհանուր պատկերը, պատերազմող բանակի գերագույն գլխավոր հրամանատարի, հրամանատարական կազմի գործելաոճը, վարքը, զորքի, ժողովրդի և պատերազմի կամավորագրման պատրաստ հազարավորների նկատմամբ։ Կարելի է միասնության կոչ անելով անասցե հայտարարել, թե սա ներքին լարվածության պահը չէ, ով է լինի լարվածության հեղինակը, և հայտարարել, որ այսօր պատերազմը անտեսանելի ճշտամուտ է, և պատերազմող ժողովուրդը պետք է ու պիտի միանա։ Նախ լարվածության ու լարվածության հեղինակների մասին։ Այո, պատերազմի ժամանակ ներքին լարվածությունը դավաճանություն է, բայց հեղինակին նշել պետք է, հստակ, կոնկրետ ու կոչնել ուղել հենց հասցեական։ Չի կարելի անասցե դրա անթույլատրելության մասին ասել, թիրախավորելով բոլորին անխտիր, քո զինակցից սկսած մինչև վերջին իշխանավոր։ Հապայիշեք համավարակի մասին առաջին հայտարարություններից հետո, երբ զգոնության կոչ էր հնչեցվում, իշխանությունը բոլորին ծաղրում էր, զգոնության կոչ հնչեցնողներին ու նույն այդ լարվածության ջերմաստիճանն ավելացնելով, նրանց ճշտամին, ինչպես հիմա միասնության կոչ հնչեցնողներն են ասում, համավարակը չէր, կորոնան չէր, մեր իշխանությունը մեկ ճշտամի էր հրճակել երկրում այն օրերին, սահմանադրական դատարանը ու հանրաքվեին էր պատրաստվում, զանգվածային հանդիպումներ էր կազմակերպում ու հիմա էլ չեն էլ խորշում, ասում են կա երկու թիրախ, համավարակն ու սահմանադրական դատարանը, սա է համազգային միասնությունը պատերազմի ժամանակ, իսկ երբ առաջին վարակի մասին հայտարարվեց մեր երկրում, երբ վտանգի առաջին նշաններն եղան, երբ հասկացվեց, որ մեծ պատերազմ է մեզ սպառնում, աննշան բացառություններով, բոլորն էլ ունեին նույն ելակետը, մենք գտնվում ենք մեկ նավում ու միասնական երկ պետք է գտնել այս վիճակին, բոլորն էլ հասկանում էին, որ միասնական ուժերով է հնարավոր լուծում գտնել քաղաքական կուսակցություններից մինչև նախկին անգամ հեղինակազրկված պաշտոնյա, լրատվամիջոցից մինչև իրավապաշտպան։ Հիմա հեշտ է ասել, թե պատերազմ է, մի կողմ թողեք տարաձայնությունները մոռացության տալով անցնող 3 ամիսները։ 3 ամիս առաջ, երբ ճշնամի համավարակ առաջին գնդակոծություններն էր անում, համայկական կամավորագրման մի մեծ արշավ էր, բժշկից մինչև քաղաքական կուսակցություն, հիմա մոռացել ենք խորհրդարանի ընդդիմադիր 2 խմբակցությունների ներկայացուցիչների առաջին հայտարարությունները, մոռացել են մի քանի անգամ, սա հիշատակել եմ արդեն, դաշնակցության բիրոյի կոչը համայկական կուսակցական զորաշարժի մասին, մոռացել են, ասենք,
Դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի հայտարարությունները պատրաստակամությունը համավարակի դեմ պայքարում իր ներուժը խորհրդատվությունը առաջարկները ներկայացնելու համար։ Մոռացել են, չեն հիշում անգամ հսկայական թղթատրարը, որ պաշտոնական հայտարարությամբ այդ օրերին հոյդա Գերագույն Մարմինը ներկայացրեց Հայաստանի պարետատանն ու կառավարությանը։ Այդ օրերին անգամ բանի տեղ չդրեցին այն քննադատությանը, թե դաշնակցությունն այդ քայլով նորից իշխանության հետ ուզում է լեզու գտնել։ Պատասխանատվության բեռն է, որ ստիպեց դրան, քանզի հասկանալի էր, այդ պահին իշխանության լավի կամ վատի հարց չէր, գործ ունեինք հայոց պետության, պետականության հետ, իշխանությունները գնացող են։ Այսօր շատ են հիշում դաշնակցության բյուրոյի երկարամյա ներկայացուցիչ Հրայր Մարուխյանի մի հայտնի խոսքը, որն արտասանել է 92-ին, երբ արդեն իրեն Լևոն Տեր-Պետրոսյանն արտաքսել էր Հայաստանից, թե ինքը ձեռք է մեկնում Հայաստանի իշխանություններին, բայց պայմանով, որ չի լինի նրանց գրպանում։ Հիմա մեջբերում են այդ խոսքերն իբրև օրինակ հետագա գործունեությամբ, բայց մոռանում են նշել, որ այդ ժամանակ էլ ձեռքը մնաց օդում կախված, որին ընդամենը 2 տարի հետո հաջորդեց բանտն ու կասեցումը։ Իսկ այս օրերին քանի զինվորագրման առաջարկ ընդունեց իշխանությունը, կամ համերաշխության փոխարեն ինչ արեցին լուսավորի հետ խորհրդարանում, արձագանք եղավ պարետատանը ներկայացված բոլոր առաջարկներին։ Ոչ մեկ արձագանք։ Այս օրերին էլ շատերը չվնասելու համար են կիսաբերան ասում, թե մասնագետներից խորհուրդ հարցրեք։ Հեշտ է այդպես ընդհանրական համախմբան մասին հայտարարելը, ախտաճանաչում չկատարելով, ընդհանրական անասցե նիզակներ լարելով, երբ իրական կյանքում պատերազմի վարման համընդհանուր տրամաբանությունը չի գործում։ Պատկերացրեք իրական պատերազմի ժամանակ, երբ հազարավորները պատրաստակամություն են հայտնել, թե պատրաստ են կամավորագրվել ու հրամանատարությունը այդ բոլոր կոչերը անպատասխան թողնի, չարձագանքի, ինչ պետք է անեն այդ կամավորությանը պատրաստ հազարավորները։ Իրական պատերազմի ժամանակ ինքնագործունեության զբաղվելը վտանգավոր է, ռազմաճակատի գիծը կարող են վտանգել։ Իսկ այս դեպքում, երբ աջակցության զորակցության մեկնած ձեռքը չեն բռնում, ասում ես, ես էլ իմ ճակատում կամավոր կլինեմ։ Նույն քաղաքական կազմակերպությունների դեպքում լուսավորը հեռուստազանգերով է հարյուրավոր քաղաքացիների անհանգստություններին պատասխանում, փորձում են մատից փուշ անել, բարգավաճնիր կերպ, մյուսը այլ, տասնյակ հասարակական կազմակերպություններ իրենց ուժերի ներածին չափով են փորձում օգնել քաղաքացիներին։ Նույն համավարակի տարածման առաջին օրերին հոյդա Գերագույն Մարմնի փաթեթը կառավարության կողմից անպատասխան մնալուց հետո արդեն կամավորագրմանը պատրաստ երիտասարդները, ուսանողները որոշեցին, որ եթե չունեն Գերագույն գլխավոր հրամանատար, իրենք էլ իրենց պարտքը կկատարեն յուրովի։ Ուրեմն օգնեն տուն առ տուն, քաղաքացի առ քաղաքացի։ Իդեպ, ողջ Հայաստանի բնակավարերով պտտվող այդ երիտասարդների շատերը իրական պատերազմում 2016-ին կամավոր են դարձել, իսկ հիմա իրականում նրանք պարտիզանություն են անում, քանզի իշխանության կողմից չկա հրահանգ, հանձնարարական, նրանք էլ իրենց գործն են անում։ Դաշնակցության երիտասարդական ուսանողականի անդամները համահայկական կառույցի աջակցությամբ Կանադայից մինչև Միացյալ Նահանգներ ապրող իրենց ընկերների զորակցությամբ ամեն շաբաթյա դրությամբ օգնության են հասցնում տարբեր մարզերի մեր հազարավոր հայրենակիցների։ Իրենք են հավաքում, իրենք փաթեթավորում, իրենք են հասցնում։ Ու անկեղծ ասած, այս կամ այն մարզ մեկնելուց առաջ բնականաբար ծնողներիս համար անհանգստանալով որդուս կրկնում եմ, որ զգույշ լինեն։ Նրանք կամավոր են այդ պատերազմում, ավելի լավ է այդպես պատերազմել, քան թե մի քանի օր շարունակ հանուն ձևական միասնության վարչապետի Facebook-յան էջի համար խախտումների մասին լուսանկարներ անել, ուղարկել, որոնց մի մասն էլ պարզվում է կեղծ է։ Ազնիվ լինեն, կեղծ չլինեն։ Կհանդիպենք, վաղ։ Շարունակենք, արդյոք առաջիկայում Հայաստանում սպառողին մատակարարվող բնական գազի սակագները կփոփոխվեն։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը գազի սակագնի վերանայման հայտով դիմել է շանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին։ Հայաստանի գազամատակարարման համակարգում լիցենզավորված գործունեություն իրականացնող Գազպրոմ Արմենիա ՓԲ-ից և Տրանսգազ ՍՊ-ից ապրիլի 1-ին հանձնաժողով ներկայացված գազի սակագների վերանայման հայտերը ավելի վաղ ուսումնասիրել է հանձնաժողովի աշխատակազմը, որն էլ առաջարկում է բնակչությանը վաճառվող բնական գազի սակագինը թողնել անփոփոխ 139 դրամ խորանարդ մետրի դիմաց։
իսկ բացառապես անապահով սպառողներին տարեկան մինչև 600 խորանարդ մետր բնական գազի սպառման դեպքում սակագինը նույնպես թողնել անփոփոխ 100 դրամ խորանարդ մետրի դիմաց։ Իր հերթին գյուղատնտեսության ոլորտում գործունեություն իրականացնող ջերմոցային տնտեսություններին նոյեմբերի 1-ից մինչև մարտի 31-ը ժամանակահատվածի և վերամշակմամբ զբաղվող մարդկանց համար բնական գազի սակագինը 1000 խորանարդ մետրի համար սահմանել $224 համարժեք դրամ։ Գազի սակագնի շուրջ քննարկումները շարունակվելու են։ Գազպրոմ Արմենիա ՊԳ-ի և հանձնաժողովի աշխատակազմի հաշվետների միջև տարբերությունը հիմնականում պայմանավորված է շահագործման ու պահպանման ծախսերի մաշվածության և շահագի մեծության, որը ընկերության կողմից առաջարկվել է $61.23 1000 խորանարդ մետր, իսկ հանձնաժողովի աշխատակազմը հաշվարկել է $47.89 1000 խորանարդ մետր։ Այսպիսով անձնաժողովի աշխատակազմի հաշվարկների համաձայն սպառողներին վաճառվող բնական գազի վաճառքի միջին գժխտային սակագինը կազմում է $266.71, ներառել ավելացված արժեքի հարկը, որը կարելի է տարանջատել 4 հիմնական բաղադրիչների։ Եվ օրվա լրահոսից մի քանի այլ թեմայի անդրադառնանք առանձին տեսաշարով։ Պահետի սահմանած նորմերի խախտման դեպքերով կայացվել է ավելի քան 1600 կազմակերպության գործնեայության դադարեցման որոշում։ Բոլոր ստուգվողներին տրամադրվել են խորհրդատվություն և խախտումների անհապաղ վերացման պարտադիր կատարման ցուցումներ։ Իսկ կրթության տեսչական մարմինը ժամանակավորապես կասեցրել է Երևանի Նոր Քմարաշի թիվ 122 և Արաբկիրի թիվ 24 մանկապարտեզների գործնեությունը։ Կասեցման հիմքը ավելի վաղ այդ մանկապարտեզներում արձանագրված հակահամաճարակային կանոնների խախտումներն են։ Երևանի 6 դպրոցի տնօրենների նկատողություն է հայտարարվել հունիսի 3-ին 9-րդ դասարանի շրջանավարտների հիմնական կրթության վկայականների հանձնման միջոցառման ընթացքում պարետատան սահմանած անվտանգության կանոնները պատշաճ չպահպանելու համար։ Այդ մասին Facebook-յան իր էջում գրառմամբ հայտնել է կրթության, գիտության, մշակութային և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը։ Կառավարությունը հավանություն է տվել Հայաստանի և Արժույթի միջազգային հիմնադրամի միջև մայիսի 23-ին և հունիսի 1-ին ստորագրված պահուստային ծրագրի միջոցների օգտագործման և լրացուցիչ փոխառու միջոցների ներգրավման մասին նամակ համաձայնագրին։ Հայաստանը ԱՄՀ-ից $315 միլիոն վարկային միջոցներ է ներգրավում։ Մեր երկրում էլ ամառային եղանակն է հաստատվել, օրեցօր արևն ավելի շատ է ջերմացնում, օդը տաքանում է։ Արդյոք առաջիկա օրերին միայն հենց այսպիսի պատկեր ենք դիտարկելու և ինչ սպասենք եղանակից մասնավորապես վաղը, տեղյակ է մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանը։ Կրկին բարի երեկո, մեր տարածաշրջանում ձևավորված շոգ եղանակը հունիսի 5-ից 3-ը մի փոքր կմեղմվի հանրապետության որոշ հատվածներում, քանի որ Սև ծովի շրջաններից դարձյալ ցիկլոն է մոտենում։ Առայժմ միայն հյուսիսային շրջաններում կեսօրից հետո կլինեն կարճատև ամպրոպային բնույթի տեղումներ, հաջորդ օրը հավանական է հանրապետության ամբողջ տարածքն ընդգրկվի ցիկլոնի ազդեցության տակ։ Ջերմային ֆոնը պատրաստվում է փոփոխվել որոշ շրջաններում ցերեկային ժամերին, օդի ջերմաստիճանը կնվազի մոտ 3-ից 6 աստիճանով։ Ծանոթանանք ջերմաստիճանը աններին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում այս գիշեր օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 6, վաղը ցերեկը մինչև 25 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 6, ցերեկային ժամերին դարձյալ 25 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 12, ցերեկային ժամերին մինչև 31 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում և Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 13, ցերեկային ժամերին մինչև 33 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդին վազագույն ջերմաստիճանը այս գիշեր կլինի 6, վաղը ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 10, ցերեկային ժամերին մինչև 27 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 9, վաղը ցերեկը 27, Սյունիքի հովիտներում գիշերը 14, ցերեկային ժամերին մինչև 33 աստիճան տաքություն։ Արցախում եղանակն առայժմ կլինի կայուն, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 14, ցերեկային ժամերին մինչև 33 աստիճան տաքություն։ Իսկ ճավախքում տեղումները կպահպանվեն նաև հունիսի 5-ին, օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 12, ցերեկային ժամերին մինչև 20 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 15, ցերեկային ժամերին մինչև 32 աստիճան տաքություն։ Այսքանն էլ եղանակային կանխատեսումներն էին։ Շնորհակալություն լրահոսին, հետևեք նաև Երկիր Մեդիա ՀՄ կայքում, մեր Facebook-յան էջում և Telegram-ում, և ամենակարևորը առողջ եղեք։